տեսնում եմ Ալեն Սիմոնյանն է։ Եկեք էս կողմ։ Եկեք էս կողմ գնանք, չխանգարենք էլի մուտքին։ Եղանա ջան, իմ կողմը կանգնա, հա։ Խաղաղ ջան, մի քիչ հետ կանգնենք, էլի։ Մի քանի հոգով ենք, ավտոմատի եկալ, հա։ Դու կտաս իմ տեղը հարցազրույց։ Ինչ է։ Պատրաստեք կողմը մարդիկ կանգնած։ Պատրաստել Չէ, մի րոպե։ Ներեք, մի րոպե պատրաստել։ Երեխեք, սա որ հարցազրույց եմ տալիս, ինչ կա ինձ հարցնելու։ Ամենաշատ հարցազրույց ես եմ տալիս։ Պատրաստեք։ Պարոն Սիմոնյան, նախ կխնդրեի ներկայացնել, հա, այսօր ինչ ակնկալիքներով եք եկել քվեարկության եւ ինչ սպասելիքներ ունեք։ Եւ նաեւ ձեր դստեր հետ եք եկել, ինչ է խորհրդանշում, ինչ է խորհրդանշական պահ կա։ Դե ես միշտ իր հետ եմ գալիս, արդեն որերորդ ընտրությունն է, ու միշտ իր հետ եմ գալու, եթե ինքը իմ հետ գա, հələ ինքը չի քվեարկում։ Եվ ակնկալիքս այն է, որ ինքը ապրելու է խաղաղ երկրում, հարուստ երկրում, բաց երկրում, եւ ես դրա համար ամեն ինչ անելու եմ եւ կոչ եմ անում, որ բոլոր մեր քաղաքացիները նույնպես ամեն ինչ անեն, որ մեր երեխաները ապրեն խաղաղ, բաց, ազատ երկրում։ Պարոն Սիմոնյան, ամենօրյա ռեժիմով ականատես ենք լինում ձայնագրությունների, որոնք վկայում են, որ Ուժեղ Հայաստանի եւ Քոչարյանի ուժի օգտին ընտրակաշառքով քվեարկություններ են լինելու, նաեւ հազարավոր ՀՀԿ քաղաքացիներ են բերվում ընտրելու։ Ինչ պետք է անել սա չեզոքացնելու համար։ Դե կարծում եմ, մեր ժողովրդի արձագանքը ակնհայտ է եւ ես որքանով որ հետևում եմ, շատ բացասական ալիք է բարձրանում այդ գործողությունների պատճառով, եւ այն մարդիկ, ովքեր որ չէին ուզում քվեարկեին, եւ այն մարդիկ, ովքեր որ նույնիսկ տրամադրված էին քվեարկել այդ ուժերին, հիմա կամ զերծ են մնում, կամ շատ ակտիվ գնում են քվեարկելու, եւ վստահ եմ, որ բացասական ալիքը, հա, այդ 1000 հոգի, 2000 հոգու բերելու բացասական ալիքը եւ Հայաստանում Հայաստանի անկախության եւ պատերազմի չլինելու կողմնակիցներին էլ ավելի մեծ խթան է հանդիսանում, որպեսզի գնան քվեարկեն։ Տենց ռուսերեն բան կա, ասում են палка на двух концах, էլի մեդալի երկու կողմ ունի, եւ իսկ իրավապահները աշխատում են ու շատ խիստ են լինելու։ Պարոն Սիմոնյան, հենց իրավապահների գործողություններին էլ ուզում եմ անդրադառնալ։ Ընտրություններից 1-2 օր առաջ համատարած խուզարկություններ, ձերբակալումներ, դուք չեք կարծում, որ դրանով ցույց եք տալիս ձեր վախերը, իշխանությունը նկատի ունեմ, եւ արդյոք դա ընտրությունից ընդամենը 2 օր, 3 օր առաջ նման համատարած մասսայական խուզարկությունները չի փաստում այն մասին, որ դուք ինչ որ տվյալներ ունեք սոցիոլոգիական, որը ձեր օգտին չէ։ Այսինքն մենք տվյալներ ունենք, դուք այդ տվյալները չունեք, իսկ Ներքին տվյալների մասին։ Իսկ վախը փող բաժանողների մոտ է, որովհետև գիտեն, որ իրենք ընտրող չունեն, դրա համար ստիպված են փող բաժանել, բայց ես վստահ եմ, որ իրանք արդեն գիտակցել են, որ շատ ուժեղ պարտվելու են եւ միասին կարող են իրանք դադարեն զբաղվել քաղաքականությամբ, իսկ պետությունից թալանված գումարները հետ են տալու, որ չկարողանան ընտրակաշառք բաժանել։ Նոնսենս է։ Ընդամենը 7-8 տարի առաջ մենք պայքարում ենք այն բանի համար, որ իշխանությունը փող չբաժանի, հիմա պայքարում ենք, որ ընդդիմությունը փող չբաժանի։ Կապիկություն է, այդ կապիկներին, կապիկների համար նախատեսված վանդակներում ենք պահելու։ Իրանք գնալու են վանդակ հենց ընտրություններից հետո։ Իրանք հայտնվելու են բանտերում։ Եւ օրենսդրական նախաձեռնությունն էլ արդեն շրջանառության մեջ է դրված այն 7 տարին, 8 տարին ընտրակաշառք տալու եւ բաժանելու համար։ Դա դառնալու է 10 տարի եւ 9 տարի։ Հենց որ թող շատ վախենան։ Վախենում են այն մարդիկ, ովքեր բանավեճի չեն գալիս, փախնում են բանավեճից, այ իրանք են վախենում, ովքեր հայերեն խոսել չգիտեն, ովքեր մտածում են, որ դրսից մարդ պետքա փողով բերեն, որ իրանց համար քննարկեն, քվեարկեն։ Մենք ոչ մի բանից չենք վախենում։ Պարոն Սիմոնյան, նաև դուք պայքարում եք, կներեք, պայքարում էիք, որ երրորդ ժամկետ նախկին իշխանությունը չլինի, եւ դրա համար եկաք դուք իշխանության այդ պայքարով։ Հիմա դուք եք երրորդ ժամկետ ուզում իշխանություն ստանձնել։ Ինչպես հասկանալ։ Դուք գրագետ եք։ Ես գիտեմ, որ դուք գրագետ եք, բա ինչ եք կրկնում անգրագետների նարատիվները։ Հայաստանի Հանրապետության պարլամենտական երկիր է եւ Հայաստանի Հանրապետության պարլամենտական երկիր է, Հայաստանի Հանրապետության նույնիսկ այդ պարագայում երկու ժամկետ չի եղել, այսինքն եղել է 2 հատ 4, այսինքն 8 տարին ոնց եղավ 5 տարվա բանի մեջ երրորդ ժամկետ։ Էլ չեմ ասում, որ պարլամենտական երկիր է։ Պարլամենտական երկիրը ենթադրում է, որ կարա տարին մեկ ընտրություններ լինի կամ 6 ամիսը մեկ ընտրություններ։ Այդ ո՞նց է թե ստացվում, որ դառավ 3 ժամկետ, 4 ժամկետ։ Այդ ի՞նչ է։ Համեմատում եք Սերժ Սարգսյանի եւ նախագահական երկրի տրամաբանությունը պարլամենտական։ Այսինքն բանը Սերժ Սարգսյանն էլ է երրորդ ժամկետի գնացել, Անգելա Մերկելը կամ Մարգարետ Թետչերն էլ է գնացել երրորդ։ Այսինքն այդ ժողովրդավար երկրների ավանդույթները համեմատեցիք բանը նախագահական։ Ձեզ Անգելա Մերկելի հետ եք։ Ոչ, ես համակարգերի մասին եմ խոսում, ոչ թե ժողովրդավարության, այսինքն այդ ժողովրդավարությունը այն չափի։ Ես ասում եմ, որ պարլամենտական երկրում ընտրություններին վարչապետի թեկնածու, որ հասկանալ է ինչ եք հարցնում։ Դուք չգիտեք, Դուք ժողովրդավարության մասին եք խոսում, Հայաստանի Հանրապետությունում պարլամենտական ընտրությունները քանի տարին մեկ են օրենքով։ Քանի տարին մեկ են։ 5 չէ։ Քանի տարի է անցել։ Քանի տարի է անցել։ Մաթեմա վերցնում ենք կալկուլյատորը, 8-ը բաժանում ենք 2-ի կամ բաժանում ենք 10-ը բաժանում ենք, ինչ եք խոսում։ Այսինքն լավ, պարոն Սիմոնյան, դուք նորմալ եք համարում, որ նույն մարդը 3 ժամկետ կարող է իշխանության լինել։ Պարլամենտական, ես համարում եմ նորմալ այն ամենը, ինչ որ օրենքով նախատեսված է։ Եթե օրենքով նախատեսված լիներ, որ նախագահան կարող է 3 ժամկետ նախագահել, ես դա էլ նորմալ կհամարեի։ Պարոն Սիմոնյան, բայց եթե ժողովուրդը նորից ձեզ ցանկանա տեսնել որպես իշխանություն, կրկին էլի կառաջադրվի քաղաքացիական պայմանագիրը հաջորդ ընտրություններում։ Ես ուզում հասկանամ, այսինքն պարլամենտական երկիրը ենթադրում է, որ կուսակցությունը երկու անգամ մասնակցելուց հետո պետք է այլ ընտրությունների չմասնակցի։ Ճիշտ, ես ուզում հասկանամ, Որ անգրագիտություն է, եկեք վերջացնենք այս Պարոն Սիմոնյան մասին չի, պարոն Սիմոնյան, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, երրորդ Նիկոլ Փաշինյանը կամ որևիցե X մարդ, հա, վերցնենք Ռոբերտ Քոչարյանին վերցնենք, եթե իր կուսակցությունը 3 անգամ, էլ չեմ ասում չորրորդ անգամ է հավաքվում, 3 անգամ իր կուսակցությունը մասնակցում է, հաղթում է եւ իր ներքին ընտրություններում այդ մարդն է պայմանական քաղաքական լիդերը։ Պետք է զրկենք, ասենք չմասնակցես, մեր օրենսդրությունը տենց սահմանափակում չունի։ Դուք բերել եք նախագահական, կարելի է վերջացնեմ։ Դուք բերել եք նախագահական օրինակը, ուզում եք կիրառեք պարլամենտական երկրի օրինակի վրա այն պարագայում, որ նույնիսկ այդ ձեր ասած պարլամենտական երկրի ժամկետները չեն լրացել։ Էլ ինչ պետք է անեք։ Իսկ Ն տառով մարդիկ կարող են այլևս։ Ձեր ասածը ենթադրում է, որ եթե համակարգն էր պատճառը, որ Սերժ Սարգսյանն հեռացրեցիք, ոչ թե Սերժ Սարգսյանը։ Ոչ, Սերժ Սարգսյանը ստախոս, սուտասան եւ հանցագործությունների մեջ մեղադրվող անձնավորություն էր, որը որ նախագահական կառավարման ձևը փոխեց, խաբեց, ասեց ես էլ չեմ ընտրվելու, չեմ հավակնելու եւ հավակնեց։ Եւ կրկնում եմ, իմ ու ձեր կարծիքից բացի գոյություն ունի օրենք։ Օրենքը ասում է, որ դուք լրագրող եք եւ ես չեմ կարող խոչընդոտել ձեր հարցազրույցներին եւ գործունեությանը։ Ուզում եմ 10 անգամ ինձ մոտենաք, ուզում եմ 50 անգամ մոտենաք։ Ինչի մասին ենք խոսում։ Ասեմ ավելին, ես ակնկալում եմ, որ 31 թվին նույնպես Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագրի թեկնածուն է լինելու։ Հենց որ վերջացեք պարլամենտական երկրի բաները նախագահականի տրամաբանության մեջ էլ բան չունեք ասելու, գիտեք, որ պարտվել եք, ջախջախվել եք, բերել եք, հա, լավ ա, որ ինքը բան ա, ասենք երրորդ սրոկն ա։ Պարոն Սիմոնյան, իսկ հետընտրական պրոցեսներ նախատեսում եք, կանխատեսում եք։ Բացառում եմ։ Բացառում եմ, չի կարա տես բան։ Եթե ընտրությունները ազատ, արդար են, ինչպես 18 թվականից սկսած դա տեղի է ունենում, անկախ նրանից թե ով է հաղթում, ոչ կարա տես բան լինի։ Դա բացառում եմ, անհնար բան է, անհնար։ Ինչպես նշեցիք, ընդդիմությունը արդեն գիտի, որ պարտվելու է, բայց իրենք արդեն խոսում են հետընտրական զարգացումների Ասում եմ անհնար է դա։ Դա անհնար է։ Այսինքն մեր երկրում բաները, մեր ժողովուրդը չգիտի ով է ընտրում, ում է ընտրում, ով է ընտրվում, ով չի ընտրվում, պետք է ընդդիմություն, ընդդիմությունը թող կարողանա մի հատ նորմալ հանրահավաք անի, ինչ հանրահավաք անում է, ազգային ժողովի դեմ բան հրատապ հանրահավաք արեցին ժամը 12-ին մի երկու ամիս առաջ, բանա, ոնց է, ձեր լրագրողներից, ձեր գործընկերներից մեկը մոտեցավ, պարզ չէր ով է եկել, ինչի է եկել, այդ 35 հոգին էլ կա։ Մենք կարողանալու, նրանք ոչ կարան հանրահավաք անեն։ Ուրեմն ես պնդում եմ, որ ընդդիմությունը չի կարող հանրահավաք անի։ Որևիցե ուժեղ Հայաստանը, Բարգավաճը, չգիտեմ, Հայաստան դաշինքը, նույնիսկ եթե միավորվեն, իրանք չեն կարող հանրահավաք անել, չեն կարող։ Դե վերջին հանրահավաքը մենք բոլորս գիտենք որտեղից, ինչ մարդկանցով եւ ինչ տրամաբանությամբ բերված մարդիկ են, եւ կրկնում եմ, ասում եմ, թող հանրահավաք անեն։ Լսեք, լսեք, ես կոչ եմ անում։ Այո, մարդ էլ չէ, բայց մարդ չէր եկել մեր հանրահավաքին։ Դուք չէիք ասում, որ մեր հանրահավաքին մարդ չէր եկել։ Հիմա կողմնորոշեք, մարդ էինք բերել, թե մարդ չէր եկել։ Ուրեմն կոչ եմ անում ընդդիմությանը անպայման հանրահավաք անի։ Մի հատ շաբաթ օրը անի, մի հատ մյուս շաբաթվա մեջ անի։ Ասում եմ, չեն կա, ոչ կարողանալու են հանրահավաք անեն, ոչ էլ կարան որևիցե նման բան անեն, որովհետև երբ որ այդ ընտրությունները արդար է անցնում, դա անհնար է, անհնար, իսկ ընտրությունները արդար են անցնում։ Իսկ քարոզարշավի ընթացքից գոհ եք, քանի որ ամբողջ Շատ գոհ եմ, շատ գոհ եմ, շատ գոհ եմ, որովհետև բոլոր տեղերում, նույնիսկ այն տեղերում, որ ես չէի ակնկալում, շատ ջերմ եւ շատ գիտակից վերաբերմունք ա եղել։ Մարդիկ հասկանում են, որ ընտրությունը խաղաղության ապագայի մեջ է եւ հետ գնալու, անցյալ գնալու մեջ է։ Վստահ եմ, որ շատ քիչ են ելել այն մարդիկ, ովքեր որ անցյալն են ընտրել։ Ըստ այդմ ինչ եք կարծում, այս տարի ընտրություններին ակտիվությունը մեծ կլինի քաղաքացիների։ Ես կարծում եմ, որ մենք բարձրացրել ենք այդ ակտիվությունը եւ պետք է ասեմ, որ հանրահավաքին Հանրապետության հրապարակի 2-3 անգամ հուզվել եմ, որովհետեւ այն էներգետիկան, այն մարդկանց քանակը, այն մարդկանց աչքերի փայլը, որ ես տեսա այդ օրը, ես տեսել եմ մենակ 18 թվականի հեղափոխության ժամանակ, անհավանական էր, ֆանտաստիկ էր։ Ուղղակի ասեմ ավելին, մենք նույնիսկ չէինք մտածում, որ այդ աստիճանի մարդիկ ներգրավված կլինեն եւ այդքան մարդ կգա, ասեմ, ֆանտաստիկ էր։ Հարթակին կանգնած չէիր կարողանում խոսել, որովհետեւ այն միջև այն վերջ էր Մարիոտ հյուրանոցը հասած, մարդիկ արձագանքում, մարդիկ ժպտում, էներգետիկան շատ բարձր է, ընտրությունները շատ կարևոր են, մենք բոլոր մարզերով շրջագայել ենք, ի դեպ, սկի հարա բան չարեցին, քարոզարշավ չարեցին նորմալ։ Մի երկու ընդդիմադիր բան հիմնական քաղաքներում մի-մի հատ հանրահավաք արեցին։ Այդ ի՞նչ է։ Այդուհանդերձ պատրաստ եք, եթե օրինակ չվերընտրվեք, ընդդիմությունը դառնալ։ Իհարկե պատրաստ ենք։ Մենք ընդդիմություն չենք եղել։ Մենք ընդդիմություն ենք։ Իրանց պրոբլեմը այն է, որ իրանք տենց էլ բանից, իշխանությունից ընդդիմություն չկարողացան դառնալ։ Նույն հին իշխանություններն են, ուղղակի իրականությունը ապացուցեց, որ այդ պետական ապարատը իրանց տակից հանում ես, իրանք դառնում են անոտ, անձեռ, անլեզու բերան ինչ որ էակներ եւ չեն կարողանում քաղաքականության մեջ ոչ մի բան անել։ Իրանք կարողանում են գան բանավեճի, վախկոտ, վախկոտ մարդիկ են, վախկոտ։